Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Խաղաղության խորհուրդը պատմական համաձայնության է եկել Համասի և Գազայի հատվածում գտնվող այլ զինված խմբավորումների լիակատար զինաթափման վերաբերյալ։ Համասի բարձրաստիճան պաշտոնյան BBC-ին ասել է, որ նրանք համաձայնության են եկել Գազայում լիակատար զինաթափման ծրագրի հարցում։ Իսրայելը դեռևս չի մեկնաբանել այս տեղեկությունը։ Ամերիկացի պաշտոնյաները հեռախոսազրույցի ժամանակ լրագրողներին ասել են, որ Թրամփը շատ հիասթափված կլինի, եթե Իսրայելը հրաժարվի համաձայնագրից։ Լրագրողների հետ զրույցում Միացյալ Նահանգների և Խաղաղության խորհրդի ներկայացուցիչները հայտարարել են, որ իրականացման կոմիտեն կհետևի զինաթափման գործընթացին։ Պաշտոնյաներն ընդունել են, որ Համասի լիակատար զինաթափումը կարող է ավելի երկար տևել, քանի որ նրա բանակը, թունելները և արտադրական օբյեկտները շատ ավելի նման են պետական, քան զինյալ խմբի օբյեկտներին։ ԱՄՆ-ի և Խաղաղության խորհրդի ներկայացուցիչները նշել են, որ նախ Գազայում Համասի ոստիկանությունն իր զենքը կհանձնի անցումային իշխանությանը։ Դրան կհաջորդի ծանր զենքը շահագործումից հանելու գործընթացը, որը կներառի թունելների և պահեստների փակումը, ինչպես նաև այդ օբյեկտներում տեղակայված զինյալների հեռացումը։ Սա կլինի շատ բարդ տեխնիկական գործընթաց, որի հիմնական հարցերից մեկը կլինի հավաքված զենքի անվտանգ պահպանումը։ Վերջապես Գազայում գտնվող բոլոր անձնական զենքերը պետք է լուծարվեն Պաղեստինյան օրենսդրության համաձայն։ Պաշտոնյաների խոսքով այս գործընթացի շրջանակներում աշխարհազորայիններն ու կլանները նույնպես պարտավոր կլինեն հանձնել զենքը։ Համաձայնագիրը ձեռք է բերվել մի քանի շաբաթ տևած շատ բարդ բանակցություններից հետո, ասել է Խաղաղության խորհրդի խոսնակը։ Վոլգոգրադի Վայլդբերեզի պահեստներից մեկում հրդեհ է բռնկվել, հայտնել է ընկերության մամուլի ծառայությունը։ Հրշեջ խմբերը դեպքի վայրում են, նախնական տվյալով վիրավորներ չկան, հայտնել է կազմակերպությունը։ Ուրբաթ առավոտյան Վոլգոգրադի մարզը ենթարկվել է անօդաչու թռչող սարքերի զանգվածային հարձակման։ Նահանգապետ Անդրեյ Բոչարովի խոսքով 5 մարդ վիրավորվել և հոսպիտալացվել է։ Վնասվել է 2 տուն, իսկ վառելիքա-էներգետիկ ոլորտի արդյունաբերական օբյեկտում հրդեհ է բռնկվել։ Իսկ Ուկրաինայի Պավլոգրադ քաղաքի սննդի արդյունաբերական ձեռնարկությանը հասցված ռուսական հարվածի հետևանքով զոհվել է 3, վիրավորվել առնվազն 10 մարդ։ Այդ մասին հայտնել է տարածաշրջանի նահանգապետ Ալեքսանդր Հանժան։ Հարվածի պատճառով հրդեհ է բռնկվել, անվտանգության տեսախցիկները ֆիքսել են ռուսական հարվածին հաջորդած պայթյունի պահը։ Reuters գործակալությունը հաստատել է տեսանյութի վայրը, հիմնվելով շենքի, փողոցային լուսավորության և ճանապարհային ցանցի վրա, որոնք համընկնում են հետևանքի կադրերին, արխիվային և արբանյակային լուսանկարներին։ Միաժամանակ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ նախնական տվյալով Ռուսաստանը հյուսիսկորեական հրթիռ է կիրառել գյուղերից մեկի վրա հարձակման ժամանակ, ինչի հետևանքով զոհվել է 6 մարդ։ Ռադուշնեյում ռուսները երկար ժամանակ անց առաջին անգամ Հյուսիսային Կորեայի արտադրության հրթիռ են կիրառել, նախնական տվյալները հենց դա են փաստում, ասել է Զելենսկին երեկոյան տեսաուղերձում։ Պաշտոնական տվյալներով Ռուսաստանը գիշերային հարձակման ընթացքում տասնյակ հրթիռներով և հարյուրավոր անօդաչու թռչող սարքերով հարվածել է Ուկրաինային, ինչի հետևանքով զոհվել է առնվազն 9 մարդ։ Իրաքի կառավարությունը հայտարարել է, որ թույլ չի տվել որևէ ռազմական գործողություն իր տարածքում և թույլ չի տա երկրի օգտագործումը հարևան պետությունների դեմ հարձակումների համար։ Կառավարության ներկայացուցիչը հայտնել է, որ Բաղդադը նախապես տեղեկացված չի եղել չորեքշաբթի գիշերն իրաքյան 7 նահանգի հասցված հարվածների մասին։ Նրա տեղեկություններով իշխանությունները հարվածների մասին իմացել են տեղական ժամանակով գիշերը 2:50-ին։ Դրանից հետո Իրաքի զինված ուժերի գլխավոր հրամանատարը հրավիրել է արտահերթ խորհրդակցություն ռազմական և ուժային կառույցների ղեկավարների հետ, հետևանքները գնահատելու և անհրաժեշտ միջոցներ ձեռնարկելու նպատակով։ Իրաքի ազգային անվտանգության նախարարական խորհուրդը դատապարտել է հարվածները, դրանք որակելով որպես երկրի ազգային ինքնիշխանության խախտում։ Կառավարության ներկայացուցչի տվյալներով հարձակումների հետևանքով զոհվել է իրանամետ ժողովրդական մոբիլիզացիայի ուժերի ավելի քան 18 անդամ, ևս մոտ 20 մարդ վիրավորվել է։ Իրաքը Սաուդյան Արաբիայից պահանջել է Սաուդյան տարածքի վրա Իրանի աջակցությունը վայելող խմբավորումների ենթադրյալ հարձակումներին ներգրավվածության ապացույցներ։ Նրա գնահատմամբ կառավարությունը նաև ստեղծել է քննչական հանձնաժողովներ, որոնք այդ մեղադրանքների հաստատումներ չեն հայտնաբերել։ Իրաքի վարչապետի նախատեսված այցը Սաուդյան Արաբիա հետաձգվել է վերջին հարվածներից հետո։ Դավիթ Մուրադյան, լուրեր։